Կառավարությունը շրջանառել է որոշման նախագիծ, որը վարչապետին կից կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի կազմում և գործունեության կարգավորումներում փոփոխություններ են նախատեսվում։ Հայաստանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիան և իրավաբանների հայկական ասոցիացիան նախագծի վերաբերյալ որոշ մտահոգություններ ու դիտարկումներ ունեն, որոնք ներկայացրել են կառավարությանը։ Դրանցից առաջինը վերաբերում է խորհրդի կազմի և դրա ձևավորմանը։ Հիշյալ նախագծից նախատեսվում է դուրս հանել խորհրդի կազմը, բայց միևնույն ժամանակ նախագծի շրջանակներում ներկայացված չէ այն կազմը, որ գործելու է խորհրդին կից, և նախագծով նախատեսվում է, որ կազմը պետք է հաստատվի վարչապետի կողմից։ Մենք կարծում ենք, որ սույն որոշման փոփոխություն անելուն զուգահեռ նույն որոշման շրջանակներում հենց պետք է սահմանվի նաև կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի կազմը։ Սյուզաննա Սողոմոնյանի խոսքով, որոշման նախագծում չկա այն հիմնավորումն ու օբյեկտիվ անհրաժեշտությունը, որով պայմանավորված է նշված փոփոխություններն իրականացնելը։ Բացի սրանից չկա նաև հիմնավորում, թե ինչու պետք է երկու առանձին իրավական ակտերով կարգավորվի խորհրդի կազմը, խորհրդի գործունեությունը։ Այս տեսանկյունից մենք գտնում ենք, որ նախ հարկավոր է փոփոխություն կատարել այդ նախագծում և նախատեսել նաև կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի կազմը, քանի որ սա այն հարթակն է, որը պետք է ծառայի հակակոռուպցիոն բարեփոխումների իրականացման համար և համարվի այդ ոլորտում առաջատարներից մեկը։ Նա նշում է նաև, որ նախագծի համաձայն խորհրդի կազմում ընդգրկվելու համար կարող են դիմել այն հասարակական կազմակերպությունները, որոնք վերջին 3 տարում հակակոռուպցիոն ոլորտում առնվազն 1 տարվա փորձ ունեն և կանոնադրությամբ էլ ամրագրված է հակակոռուպցիոն գործունեությամբ զբաղվելը։ Սա մեզ համար եւս խիստ մտահոգիչ է, որովհետեւ կարծես թե նախագծով փորձ է արվում ապահովել քաղհասարակության զուտ ներգրավվածություն, որովհետեւ եթե մենք համեմատության համար վերցնենք Հայաստանում գործող հասարակական կազմակերպությունների միջտվար զանգվածի կանոնադրություններում նշված է հակակոռուպցիոն գործունեություն եւ մարդուրյանքների պաշտպանությունը որպես վերջնից գործունեության ուղղություն, բայց դրանով մենք չենք կարողացել, թե վերջիններս իրապես զբաղվում են, հա, եւ մենք նաեւ պետք է հասկանանք, թե ինչ նկատի ունենք 1 տարվա փորձասելով։ 1 տարվա փորձը ներառում է հայեցակարգերի մշակում հակակոռուպցիոն ոլորտում փոփոխությունների իրականացում, թե զուտ ուղղակի սիմվոլային մասնակցություն այս կամ այն քննարկումներին։ Հաջորդ խնդիրն այն է, որ արտահայտածության նախարարությունն այլևս չի կազմակերպելու հասարակական կազմակերպությունների մրցույթն ու չի սահմանելու դրանց ռոտացիոն կարգը, իսկ նախագծով այս լիազորություններն իրականացնելու է վարչապետի աշխատակազմը։ Կարծում ենք, որ ամեն դեպքում արտահայտածության նախարարությունը դա այն գերատեսչությունն է, որը Հայաստանում իրականացնում է հակակոռուպցիոն հանրային քաղաքականություն, և սրանով պայմանավորված կարծում ենք, որ հիշալ գործառույթը պետք է շարունակին նորից արտահայտածության նախարարությունը իրականացնել։ Հակակոռուպցիոն փորձագետի խոսքով, այժմ նախագծով կոռուպցիայի դեմ պայքարից դուրս են մնում տեղական ինքնակառավարման մարմինների օղակները։ Սա կարևոր մի օղակ է, որը կարող է և պետք է իրականացնի տեղական մակարդակով կոռուպցիայի դեմ պայքար։